ես նման ծիզի բանամ չի դա բայց ինչեր տատիկյանն է ինչեր տատիկյանն է Գյուրխանում Գյուրխանում Դավիթյան Գյուրխանում Դավիթյան Չեքը դիտա ես ցալու ես մի մատենա Այ հենց ես մի մատենա ինձ լի նման է տես ահա Աթաշնուն էր մի ջրախած Եղանակն չկարնամ հիշամ հիրաշտությունը Մետ աթաշան կատագաներ Կանդին իրենց ոտեբաներ Կեսանամացին պատի թգներ Կեսնել կացին չիման կյանդի Տներ ուներ փոքր ուներ Չուներ ազատ ման կալուտեր Ժողով ուրդան կրտագան ծեր Անհոգ է պատաշկան Չկամ եգամ, որի դեմ սիրտս բանամ, որ եսպես մենակ խելագար չտարանամ, բալ կկանչեմ, թող աշխարն էլ իմանամ, որ ձեր սիրտս ես ծավին չիտի իմանամ, Ես լից զիանը վիրիմ է իրեք չարը։ Ապրեք։ Արմաղան լերան, հա, այս։ Ուրեմն մի անգամ ես բարձրաց Արմաղան, նայեցի, օրը շատ լավ եղանակ է, ես մասի սարը տեսա։ Ահա։ Հա, ու դրա հիման վրա ես հորինեցի այդ երկը։ Գերամաներների դու առաջնորդն ես, դու մեր պապերի հիմբեն ուրան ես, գլխիդ լճակը քույրը Սևանի, դու իմ արմաղան լերիմ հայրենի, գլխիդ լճակը քույրը Սևանի, դու իմ արմաղան լերիմ հայրենի, մոմերը ձերքիս դուրը դեմ գալիս, Սրտումս մուրաս ծնկի եմ գալիս, ծաղեքներ լանջիտ բացվում եմ գարնան, դու սրպավայր ես լրիմ մարմաղան։ Ծաղեքներ լանջիտ բացվում եմ գարնան, դու սրպավայր ես լրիմ մարմաղան։ Լսիր եղբայր խոսքն իմ սրտից, իմ դարավոր ծավնի մացիր, Papi